Պետք է նկատի առնենք սիրելիներ, որ աշխարհի քեղեցիկ բաները, արթիական միջոցները, ցանկը թյուրացնելու բաները մեզի ձույլ դարձուցած չլա, մեզի շփացած դարձուցած չլա։ Մենք Քրիստոսի ճամփու մեջ յուրաքանչյուրս մեր գոչումին համաձայն պիտի անցնենք հանգրվանները, մեր ինքնությունը, մեր քրիստոնեական ինքնությունը այդ դժվարության թեմ տնելու կարողություն ունի, ուժը ունի, բայց ես եւ դուն պիտի գտնենք թեմ տնելու զորությունը, որ մեր մեջն է։ Գիտակցությամբ, որ ես ինչ որ ալեմ, ուր որ ալեմ, հոն ես Քրիստոսին տեսնան եմ։ Կարևոր չէ թիմացինը ինչպես գլրեցնե ինձի, կարևոր չէ թիմացինը ինչպես գգաբե ինձի, ես գաբված վիճակիս մեջնալ Քրիստոսին տեսնանեմ, գաբված վիճակիս մեջնալ Հիսուսին վգանեմ, գաբված եւ փերանս կոչված վիճակի մեջնալ ես Հիսուսը գրնամ ներգայացնել, որովհետեւ ես եմ ինչ որ եմ Քրիստոսով, որ ինձի երավ, թիմացինին ինձի երազը չի գրնար Քրիստոսին ինձի երազին հագարակ կենալ, ես Հիսուսը գներգայացնեմ ինչպես որ եմ, իմ Հիսուսը ընդունելու չափանիշովս ես Հիսուսը կներգայացնեմ։ Ձերկերս կհանես, ականջս կհանես, գիտս կհանես, բերանս կհանես, ասոնք չեն, որ գորոշեն ես ինչ պիտի ենեմ, իմ հավիտենական ինքնությունս է, որ գորոշե ես իմ ներկա պայմանիս մեջ Հիսուսի հանդեպ հավատքով ինչպես լույս պիտի արձակեմ։ Ամեն, ոչ մեկ բան գրնա արգելք լալ իմ եւ քու քրիստոնեական վարմունքին։